Da, vrem la și încă nu. Pescat un pantera ieri, nămân. Așa. Epa grișnerii, hanărăpetuțion. Stevel Muș, firma Infanut. Ես մի հատ լավ բան ուտի։ Ես քաղաքացին եմ, չէ՞, մեծ էր ավելի։ Այդ չեմ նշում։ Չէ, մեջը է նա, երկար է։ Հա՞։ Հա, այդին երկար է։ Չեմ նշում։ Ես էլ մի հատ նայենք, մազայի կան գեղեցիկ։ Հետաքիր է, սո, արետ։ Հիմա որտեղ ոչ մեկը չի ուզում հին շենքերի վրա փող ծախսի։ Ես էլ տպագրիչները դեպի, չգիտեմ ինչ ասեմ, որ կոմ, Կինոյի տուն ասեմ, թե ես էդ պանտերա կատուն եկավ ստեղ, հին էլ տպագրիչները դեպի, ասենք, Սախարովի հրապարակ, ես մի պրիստրեկան, ինչ-որ մի բանի նման է։ Ու այդ ջուր խմենք, Ստեփանս էլ լավն էր, չէ՞ ջուրը։ Այս տեղը ջուրը լավն է, շատ։ Այն մրգերն էլ էին լավ այստեղը սիրում, գեղեցիկ։ Փողոցի պնտլակներից մարդ չի կշտանում, մեկ սա մեկ են մի մյուսը անկյունի վրա, Պուշկինի անկյունը, շատ լավն ակյունը։ Իրեք լավն էր։ Այսինքն դժվարը դու հավանես, ես… Այդ կամբացախնդիր չես, հա։ Թերթի կրպակ, ես տպագրիչները միշտնեց հանգիստ փողոցը հեղեցը, են մեկինան Ալավերջանը վագնում, ասինք են Հանրապետություն փողոցով, ստեղ գեղեցկության սրա, այս շենքը ներկել են, ռեմոնտ են արել, գեղեցկացել է, ես մեկն եմ։ Հիմա էլ է տենց հանդարտ փողոց, մարդիկ համարա չկան, ուղղակի լիքը մեքենա է, այնտեղ հոտել, հոստել, միատել ոնց էր են կողմը կար հոստել, առաջի հարկերը բնակել է այնստեղ, նկատում եք, ես կողմը նենց մեկու մեջ Մաթևոսյան, իրավաբանական ընկերությունը։ Այս հյուրանոցը որ գրած է, մոտենանք ընդեղ ցուցանակը։ Հայաստանը ապրել է ականավոր քաղաքական, մի հատ ես թվերն եմ ուզում հասկանամ, Կարեն Դեմերչյանը, մի խոսքով ազգային հերոս, այդ թվերը նենց են գրը, չեմ հասկանում, հայր, մի խոսքով սենց այս թվերին, հաճախ վիդեոյի մեջ ավելի լավ է երևում, քան ստեղ իրականում, եթե չեմ սխալվում եմ, վերջի հարկն էր, դավա սխալվում եմ։ Վարդանանց փողոց ու Սախարովի հրապարակ, Աժառնիկների տուն, անորոշ վիճակում, նույն անորոշ վիճակում, նույն անորոշ, հա, դեպին Նալբանդյան, ես է տուննա, որտեղ Սպինձարյանի թանգարաննա, Նալբանդյան փողոց ու արշևում Թումանյան փողոցը, ու թեքվեցինք Թումանյան,
Ես վերջերս Թումանյանի վրա ենք անդատում կարում, իրար վրա, Ազարում եմ անրունքի, ինչ լավ հիշացրեց ես, Ռուզանը Պողոսյան, ժամագործին, ժամացուսների այդ սալոնը ոնց է իմ առացը, ու մոտենում ենք Աբովյանի հետ. Պաստորին ես էի, չէ ճիշտ է այդ Ազարումի մանրուքի։ Քեզ տենց տված։ Բա այդպես չէ։ Չէ, անա այդպես չէ։ Աբովյանն ենք անցնում։ Ու Թումանյանով շարունակում ենք։ Սայատնովան էլ անցանք, ես Նիկոլ Աղբալյանի անվան դպրոցը։ Հենց Նիկոլ ես ասում, ես մենակ Պարոն Փաշինյան եմ պատկերացնում։ Նախկին Կրուբուսկը եմ, ես մի ծառը չորացել է։ Իստեղ ինչ լավ խանութ էր հիշում ես, կամիսյոնն է։ Ամբողջը մարմարա պատված, չէ։ Հիմա տենց ռեստորաններ են սարքում, ես էլ տաշիրի։ Ես միսն է բնակելի է։ Ես շենքը նորա, մի քանի տարի է, իսկ առաջ չկար, ես տեղ այգի էր, ու հետևի շենքում մեր ընկերներ ապրում, Գագիկը և Սվետան, որոնք հիմա Մոսկվայում են։ Ջերմ բարևներ։ Բարևնում ենք իրենց, այո։ Ես այդ գալավնոյի օֆիսն եմ մյատել սուստամ, տաշիրի։ Ժամը տասնա, հետ անկաս պանտանների մոտ ես, մեղեդի ակիսին կավել, վերոնցից ասմիքն այդեր Ազարյան եկել, Ամերիկայից, Լոս Անջելեսից, Երևանի աղջիկը իսկական, են էլ եկանք ստեղ նստեցինք աղմուկ ես, վուտբոլ ես սկսեց, իմա գնանք նրացինք, Ֆրանսիայի հրապարակ, Ռուսաստանն ու Եգիպտոսը նորը սկսեց խաղը, գնացինք, ենորը որ եկանք ստեղի պահպաղակը շատ հավանեցինք, վրան ելակներ լիքը, Մալինա, դրա համար ասեցինք ասմիկին զարմացում։ Նայեք Խաչատրյանի արձանը ինչ սիրուն սարքել են ծաղիկներով։ Ես տնկա ծաղիկներ արմի։ Այդ չեմ ամ, սպասի մոտենամ։ Մոտիկից դրացար։ Գուպկայի վրա դրացար։ Աղջիկները ուսումնասիրեցին, զեկուցեցին։ Աչից դրացած է դրացած գուպկայի։ Ինչի։ Արդեն սիմպոզիում հավաքվեց։ Այդ ինչ-որ բան պատվիրեց են ուժեղ ռեստորանի, հենանք ես ինչ ա պատվիրել։ Ես էլ պաստորեն Անայդայի պատվերով։
ձեզ։